Հայերիտասարդաս դաշնակցության հյութ կորպ ծրագրի նախաձեռնությամբ յուրաքանչյուր տարի Գյումրիում ճամբար է կազմակերպում։ Այս տարի ևս այս աշխատանքները իրականացնելու նպատակով երիտասարդ դաշնակցականները հատուկ ակցիա են կազմակերպել։ Հերթական միջոցառումը հուլիսի 26-ին էր։ Ավտոմեքենաների լվացումից ստացված ողջ գումարը կծախսվի ճամբարի կազմակերպման համար։ Անցած տարիների ընթացքում ճամբարին ավելի քան 150 երեխա է անդամագրվել։ 4 շաբաթվա ճամբար է, որը մեր Youth Corps Program-ի մեջ է։ Ուրեմն 15 տարվա պրոգրամ է, նախ առաջ Արցախի Աշան գյուղում էր, հիմա Գյումրի։ Դրամահավաքին մասնակցել ցանկացողները շատ էին, նաև երիտասարդներն էլ հնարավորին չափ գոհացնում էին նրանց։ Այսօր 8-9 հոգիով եկած ենք Ալբերտսինս, որ օդո լվանք դրամահավաքելու համար AYF Youth Corps ծերնարգին համար։ Ժամը 8:30-ին ի վեր հոսենք, արդեն ժամը 1:30-ը կլագոր, բավական հոգնած ենք, բայց պիտի շարունակենք քրդնել եւ աշխատել, որովհետեւ պետք կգա։ Դժվար էր, բայց աշխատենք եւ լավ անցավ, բավական դրամ հավաքեցինք։ Ես էլ գերցամ Հայաստան եւ ուրախ եմ ես։ Ճամբարի կազմակերպչական աշխատանքները ավարտելու համար դեռ շատ անելիքներ կան, իսկ դրանց իրենց մասնակցությունը կարող են վերել բոլորը։ Քաշ շապատ Orange County մեջ գրգին կարվաշ վիդիո ունենանք, որ դրամ հավաքենք այս տարվա ճամբարին համար։ 5305 West McFadden, Santa Ana, Ինեն մինչև մեկ։ Անի Թաթևոսյան, Վարդան Իսմայելյան, Հորիզոն հեռուստաընկերություն, հատուկ երկիրն այսօրի համար։